Այսօր այս երեք համախմբված ենք Սրբոց Ղևոնդյանց մարտաճարում այս երկու փոքրիկ ռեշտակտերի Սուրբ Մկրտության խորհրդի մասնակից դառնալու։ Հայրը մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես երկինս եւ երկրի, ասաց մեր հանապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց սպարտապանած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ բրկյաս մեզի չարե, սիքոյ արքայություն, եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն, օրդնյալ հոգից Սուրբ Աստված ճշմարիտ։ Մարդասեր Տեր, ընդունիր քեզ ընծայված այս երեխաներին, մաքրի նրանց միտքն ու խորհուրդները չարի բոլոր ազդեցություններից, եւ նրանց արժանի դարձրու Սուրբ ավազանի մեջ լվացումով, մարդկային առաջին մեղքը թոթափելու եւ կոշնորհքի լույսով նորոգվելու, որպեսզի մեզ հետ նրանք եւս փառավորենք այս օրը, որդուն եւ Սուրբ Հոգուն, այժմ եւ միշտ եւ ամենայնս հավիտենից, ամեն։ Shush, shush.